Шарни Кристаллайн Համովջուր պատմական աղբյուրից 3 ժամը 12-ի մոտերն էր, մի հատ ինքնաթիռ եկավ, անցավ, ուրիշ տեղ խփեց, դեռ մեկը չէր անցել, մյուսն էլ եկավ, խփեց երևի Սարի Դոշիներ խփե, ինչ ուզում էինք իջնենք մկուղ, դենտեղ ենք հավաքվում այդ խփելու ժամանակ, չհասցրեցի բալկոնից իջնեմ, խփեց. Այդ բեկորներից մեկն էլ ինձ ասավ. Ոչինչ, լավային ձևով, ոչ թե ջահելներին. Զգացի, որ մեջ կստաքացավ, ամուսինս գրկեց, կանչեց, տեղ մարդիկ կային հավաքված մկուղում. Առաջօգնություն ցույց տվեցին և ուղարկեցին Վարդենիս. Վարդենիսում վիրահատեցին, որտեղ արոնահոսում էին, ու բերեցին այստեղ. Ցանկությունս միակ խաղաղություն կա. Կարողանանք հաղթանակենք, ու պիտի հաղթանակենք, ես չեմ էլ կասկածում։